Բարի երեկո, հայեր ջան։ Քանի որ վաղը շատ հետաքրքիր եւ ճակատագրական օրա լինելու, պարզապես ես չեմ կարող անտարբեր լինել ոմանց։ Գիտեք ոնց, քիչ առաջ ես մի շատ հետաքրքիր ստատուս էի դրել, շատ անձնական SMS-ներ ինձ եկան, տարբեր տեղերից մարդիկ ինձ SMS-ներ գրեցին, տիպա Արիանա ջան, շատ բան ես տեսնում։ Այդքան մի բարձրաձայնի, հիմա ես ուզում եմ բարձրաձայնեմ, հարգելիներս։ Գիտեք ես ինչու եմ բարձրաձայնում, յուրաքանչյուր այն ինչ, որ ես տեսնում եմ։ Ես չնայած Հայաստանում չապրելով, բայց Հայաստանում գործունեություն կատարելով, ես մտածում եմ իմ հայ ժողովրդի մասին։ Դուք մտածում եք, չեք մտածում, դա ինձ ամենևին հետաքրքիր չի։ Գիտեք ինչու, որովհետև ձեր նման անհայրենիք մարդիկ թափված են Երևանի եւ Հայաստանի յուրաքանչյուր փողոցներում։ Դրա համար ես ուղղակի ձեզ խնդրում եմ, եթե ես մի բան գրում եմ իմ էջում, ես պատասխանատու եմ իմ յուրաքանչյուր գրառման եւ լայվի համար։ Так что հետևություն ձեզ, որ ինձ որևիցե մեկը չփորձվի խորհուրդներ տալ։ Ես մենակ մի բան կասեմ, դուք ինքներդ ձեզ չեք սիրում, չեք հարգում։ Եթե դուք ձեզ սիրեք եւ հարգեք, 100%-ով ես վստահ եմ, որ դուք կսիրեք եւ կհարգեք ձեր հայրենիքը։ Հենց այդտեղ է այդտեղ է որոշվում մարդու հայրենիք հարգելը եւ սիրելը։ Քանի դուք ինքներդ ձեզ չեք սիրում եւ չեք հարգում, դուք վряд ли կարողանաք հայրենիքը սիրել։ Հիմա մարդիկ շատ ծանր են տարել, որ քիչ առաջ ես ին Facebook-յան էջում գրառում կատարեցի, ներկայիս ԱԱՑ չեմ ասում, ազգային անվտանգության ծառայություն։ Ես ուզում եմ ասել ԱԾՑ, դրա հապավումը ես շատ լավ գիտեմ, ինչի համար եմ ես դա ասում, որ գրել է Աբաս ԿԳԲ-ի շնիկներիդ մի բեր Բաղրամյան հրապարակ որպես ընդդիմադիր։ Ասենք սովորական մահկանացուները, ժողովուրդը չի հասկանում ովքեր են այնտեղ նստած, բայց խոմհո ես գիտեմ, տեսնում եմ ովքեր են նստած։ Եթե ազգային անվտանգության քո ծծականները գալիս նստում են իբրև թե որպես ընդդիմադիր գործիքներ, ոչ թե գործիչներ, ես կարող եմ մտնել հենց այդ տարածք, նաձենց վզին խփել ԱԱՑ աշխատակցի, ասել լսի, մի հատ ինչ ջուր տուր խմեմ, ինքը խոմո իր ուդաստվարին ինչի բացի ցույց տասի, գիտես Արիանա ջան, ես ԱԱՑ աշխատող եմ։ Լավ, դուք այդ տեսակ վախեցած եք, Աբաս դու տենց ես մտածում հայրենիքի մասին, այդ տեսակ ես մտածում։ Գիտեք ոնց, իրականում ես արդեն թքած ունեմ, ինչ կանեք, ինչ չեք անի։ Եվ ուզում եմ նաև մի բան ասել ընդդիմադիր դաշտին, հարգելի ընդդիմադիրներ, թույլ մի տվեք, էլի այսօրվա այնտեղի կոնցերտ է արված, կոնցերտ են մարդիկ տալիս, ջրի շշերը դրել են իրանց գլխին, կոնցերտի ժամանակ քիչ էր մնում քոչարի պարեին, էս ինչ է կանում։ Լավ, այդտեղ համակարգող ղեկավարը ով է։ Եթե դաշնակն է, ես դաշնակցությանը չեմ վստահում։ Ասենք, չեմ ուզում անվանական անուններ տալ, անկեղծ եմ ասում, բայց տհաճա, դուք Նիկոլին, Դավաճան Հողատուին հավասար քայլեր եք անում։ Եվ դուք, հարգելի ազգ, ժողովուրդ, ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, դուք հավատում եք այս ամեն ինչին, ես չեմ հավատում։ Ինչքան ուզում է ինձ կողքից ասեն, մի ասա, բլյած, երկիրն է կործանվում, ինչքան կարելի է,
դուք բերել եք կոնցերտ եք դնում երբ որ դեր դիակները թաղում են երրաբլուրում, չեք ամաչում, ու դուք Նիկոլին եք մեղադրում, մարդիկ կանգնած պարում, խորոված են անում, հարփած, հլը մեկ գնացեք Բաղրամյան փողոցը տեսեք, կարտոշկի պլեջ, խորոված, ասենք ես ինչ եք անում, դուք էլ չեք հարգում երրաբլուրը, և հետո ես ես մի հատ բան եմ ասում, որ մի ընդիմադիր դաշտից եմ վեր են կանգնել այդ անտեր բեմից, միկրոֆոնը ձեռքը ու խոսել անհետ կորածների, այսքան զոհերի մասին, խոսեք, ինչի չեք խոսում, ասենք հերիքայլի այդ կապիկությունները, հերիքայլի, իրականում ասենք հերիքա, ես էլ չեմ կարա լռեմ, պիտի իմ դեմ թշնամանաք, թշնամացեք ռադի բոգը, պրոստը թշնամացեք մնի պոֆիգու, բայց ասենք դուք թույլ եք տալիս, արա դուք ասենք ոնց եք, ասենք ես եսօր գնացել եմ ենտեղ, անկեղծ եմ ասում, մարդիկ հարբած, ջրի շշերը դրել են իրանց գլխին, վեր են կացել քոչարի են պարում, բա իշխան Սաղաթելյան, միկրոֆոնով սենց մահ թշնամուն, չգիտեմ հողատուին, բա անգեր լարիտ ես բարդակըտ ինչա, մի հատ արի արինայի տես ինչա կատարվում, ում ես լավություն անում, ձերը ծրագիրը չի աշխատելու, գնացիքը Հանրապետության հրապարակում էլ, մի ամիս էր ինչքան էր, կարտոշկա պլեջ էիք անում, հիմա եկել եք Բաղրամյան փողոցում եք անում, է հետո, ամբողջ աշխարին ցույց եք տալիս ձեր իրական կերպարը, որ դուք թքած ունեք երրաբլուրի այդ ոնց ասեմ, այդ առյուս տղեկի վրա, է հետո, ես էլ որ ճիշտը խոսում եմ, Սաղի սրտին կպնումա, այդ գիտես, տես մի ասա, թշնամի ձերք մի բեր, ով պիտիք ինձ թշնամի լինի, մյա ձեր քայլերը հետևեք, գնացել եք, ես դուրս եմ գալի ստեղից, գնում եմ 5 կիլո խոզի մի սառնեմ, գնամ Բաղրամյան, այնտեղ շաշլիկի, մաշլիկի, կակ պիկնիկ, այդը զյավաշ, դը չորդ եվ ոզնայ, դը չու տամ տվարիցը վապշետը, հետո, ինչքան լռենք ու կուլտանք, դուք մեղավորն եք լինելու ես ամենի, ես անկեղծ եմ ասում, հարգելի ընդիմադիրներ, պահանջում եմ կտրուկ քայլեր դուք պիտի անեք, ոչ թե, ասենք, խորոված, կարտոշկի պլեջ, ոդուք խայտարակ չեք, վաղը թուրքիայից լրագրողներ են գալիս սատարեն դավաճան Նիկոլին, այդ խիչ եք խոսում դրա մասին, թե այդ կադրերի տակ դուք էլ եք ուզում ընգնեք, է հետո, ասենք անկեղծ եմ ասում, ես ամաչում եմ, ես դրա մարել գալիս եմ սենց վրում, նայմ եմ թողում հետ եմ դարնում տում, հետո, վաղը, ասենք դուք ինչ գիտեք Նիկոլի ինչ ծրագրեր ունի, ինչ անելու, բախումա լինելու, չի լինելու, նորիս մարդի մեկա լինելու, մարդի մեկ չի լինելու, արյունա թապվելու, արյուն չի թապվելու, մինչև մարդի 16-ը դեր ավելի կարևոր բաներ կա, որ պիտի Նիկոլա անի, ինչի չեք խոսում, մենք էլ որ խոսում ենք, սարքում են մեզի դավաճան, ես որ խոսում եմ, ինձ ասում են մի խոսի, ժողովուրդը դուրս չի գա, ինչու, դուրս գա խորոված ուտի, կարտոշկայի պլեջ ուտի, թե խայտարակվի, հարբի նստի Բաղրամյան փողոցում, ինչքան կարելի է, ես երդվում եմ բոլոր սրբություններով, էլ իմ ներվերը չի հերիքում, ես ափսոսում եմ, որ հայ ազգը ես տեսակ զոմբիացելա,
չի հասկանում ինչ են անում։ Կստացի ասեմ, դուք չարաչար սխալվել եք, վաղը Թուրքիայից շատ լրագրողներ են լինելու Հայաստանում։ Դուք էլ հավատացիք, թե ռուսները չեն թողել։ Էս ինչ եք ասում։ Նիկոլկա էս երկրում, Նիկոլը ռուսին լսում է, բայց ռուսը այն հզոր ձյաձը Պուտինը հլը թողում է Նիկոլը, հլը մի քիչ էս թուրքերին լավ դոմփվի, բայց հետո Պուտինն է Նիկոլին դոմփելու։ Ժողովուրդ ամոթ է, անկեղծ եմ ասում, ամոթ է։ Իրականում մի հատ կարգի հրավիրեք ձեզ, այդ հարբած վիճակները վերացրեք։ Ես ասեմ, գժված հիմա այն ինչ որ տեսնում եմ, այն բարդակը, որ այնտեղ կատարվում է, իրականում ամոթ է, ամոթ է։ Ու ինձ հերիք ասեք, ընդդիմադիրների դեմ մի խոսա, ժողովուրդը դուրս չի գա, ընդդիմադիրներ ինչ եք անում, Իշխան Սաղաթելյան, ինչ ես անում, բալը մի հատ արի տես խորոված են անում, հարբած, ամբողջ լրագրողները նկարում են կամերաներով, աշխարհն է տեսնում, ջրի շշերը դնում են գլխներին, հարբած քոչարի են պարում, երբ որ հլը դագաղների մեջ թարմը մեր երեխեքի դիակը դրված, դուք համերգ եք տալիս ու պարում եք, դուք դա ճիշտ եք համարում։ Դե ինչ ասեմ, եթե ճիշտ եք համարում, ուրեմն ես կապիկության թարգն էլ տվեք, պրոստը թարգը տվեք։ Իրականում հերիքա էլի, հերիքա։ Միանշանակ իհարկե Արտակ ջան, լուրջ գործողություն, ասենք գիտես ոնց Արտակ, հիմա ես քեզ ասեմ, մենք միասին շատ ենք խոսում, դու Լենինգրադ, ես էլ անտեր Մոսկվայից եկել եմ անտեր Հայաստան, ինչքան ենք խոսում, էսա կլինի 4 ամիս, երկիրը ծախել են, ինչ որ կպել են 5000 զոհ, լուրջ եք ասում 5000 զոհ, լուրջ եք ասում, ռիալ թիվը ասեք, անհետ կորածների թիվը ասեք, խի ճիշտը չեք ասում, գերիների թիվը ասեք, ռազմական գաղտնիք, հա, լուրջ եք ասում, բայց ռազմական գաղտնիք, ասենք, կարա լինի ոնց որ ԱԾ-ի գործակալներ, ԱԾ չէ, լավ, ԿԳԲ կամ ԱԾՑ շնիկները, գալի նստում են պալատկեքի մոտ, յանի եմ դիմադիր են, է դուք չգիտեք, որ ԿԳԲ-ի շաներն են նստած, ասենք հետո, հետո, Արտակ ջան, ասենք գիտես ոնց, ամբողջ աշխարհը ղժում է, ղժում է մեր վրա, 4 ամիս է մեր երկիրը ծախել են, 4 ամիս, ծախել են ու թույլ են տալիս Նիկոլը դեր աթորին նստածա, դեր աթորին նստածա, դուք հարգելի ընդդիմադիրներ, դուք թույլ տվեցիք Նիկոլը երկրորդ անգամ գա իշխանության, երկրորդ անգամ գա, ամսի 9-ին, երբ որ Նիկոլը ստորագրեց, այդ ժամանակ Օնիկը պետք է ասեր, դուրս են գալիս, ռազմական հեղաշրջում լինի, Նիկոլը բանտում հիմա կլիներ, շատ տարբեր հարցեր կան, ինչի չարեցիք, ռազմական հեղաշրջում, ինչի կտրականապես չեք անում, արեք, ով է ձեր ձեռքը բռնում, ինչի եք թույլ տալիս, որ Նիկոլը մինչև վերջ իր սև գործը անի, ինչի։ Ինչ եք թույլ տալիս, որ Նիկոլը իր սև գործը անի պրծնի, հետո, չի կարելի, չէ, բոլորս հայ ենք, իրականում չի կարելի, ամոթա, շատ բան գիտենք, շատ բան տեսնում ենք, իմ սիրտը ցավում է, ես դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, եթե մեկը կարա ինձ մեղադրի,
Այսօր այն ինչ որ ես տեսել եմ։ Ուրեմն ամոթ ձեզ, դուք հայրենիքի մասին չեք մտածում։ Այն բարդակը, որ տիրում է Բաղրամյան փողոցում, ու դուք հիմա պետքա Նիկոլին մեղադրեք։ Հեն լավ անում Նիկոլը։ Ինչ ուզում անում է, որովհետև ընդդիմություն չկա։ Չկա։ Հելել եք ընդդիմադիր դաշտով եկել եք Բաղրամյան հրապարակ, կարտոշկի պլեջ, խորոված, դավաճաններ 2018-ին խորոված փռել, սախտանից են կեղտոտ նասկիներով, քրդնքոտ մայկաներով հելել թափել, այնուամենայնիվ ասում խորոված մսի կտոր էին տեսել։ Հիմա նույնը Բաղրամյան փողոցում է կատարվում։ Հետո ասենք մի հատ բան եմ ասում, էլի, արա լավ, մեկը չկա, իրականում մեկը չկա, որ դուրս գա ու բոլորի հախից գա, մեկը չկա, չեմ հասկանում, ու դուք մտածում եք, որ ասենք հայրենիքի մասին մտածողներ եք, անցած անգամ էլ, որ կպել եմ ասենք դաշնակներին, ընգած ման են գալիս, թե ով է ինձ սովորացրել, արա էտա ձեր այդ աննասուն ուղեղը, որ ճիշտը ձեր դեմքին, ճակատին ճպը ցնում են, ուրեմն մեկը պիտի ինձ սովորացնի, արա դուք էլ տեսակ թյուրի մացություն եք, մի հատ ի՞նչ եք, մի բաժակ լցրեք քաշածողին, վերցնեմ գամ, ասեմ գիտեք ոնց, ես ձեր ցավը տանեմ, դուք լավն եք, ես կլինեմ ամենալավը, չէ, իրականում կլինեմ ամենալավը, չէ, չեմ հասկանում, իրականում չեմ հասկանում, իրականում ես լայվից հետո, ես չգիտեմ, ասենք դուս կգաք իմ դեմ, ձեր ֆեյքերով, մեյքերով կքֆրտեք, ձեն գիտես ոն հակահարվածս, գիտեք ոնց կտեսնեք, բայց ես այս կապիկությունը էլ տանել չեմ կարում, պրոստը տանել չեմ կարողանում, բարդակ եք սարքել, բարդակ, հլ մի հատ վեր կացեք, ասեք, խոսացեք, երբեք բերում գերիներին, ասենք, այսքան զոհերի մասին եք խոսել, այս եք արել, գալիս եք բանաստեղծություն եք կարդում, համերգ եք տալիս, քոչարի եք քաշում, կարտոշկի պլեջ եք անում, խորոված եք անում, հարբում եք, էտա ձեր կերպարը, ու դուք մտածում եք, դուրս եք եկել հողատուի դեմ, պայքարում եք, չէ, չարացար սխալվում եք, իրոք սխալվում եք, ես ցավում եմ իմ ես հողի ամեն կտորի համար, Նիկոլը պիտի դատվի, Արթուր Դավթյան, աբազ, ասենք, ոնց ասեմ, այդ դուք չեք տեսնում ես պետական դավաճանությունը, դուք հիմա պետքա Նիկոլին դատաս լինեիք, Նիկոլը հիմա պիտի բերդում պդեր իրա ղրերի կատվի հետ, այդ ինչի չեք անում, աթորը թանկա, ախր հիշեք ձեր թուլեքն են պատասխան տալում, ձեր թուլեքը 100%-ով պատասխան են տալու, մեկ էլ Նիկոլ, ասենք հլ մի հատ ընդեղ են բոմժերիտ նայ, էլ արա, այդ աշո ծիկին, այդ ծիկը, արա հլ մի հատ տղուտ հակացը նայ, քո տղեն առհասարակ ադեկվատ ա, քո տղեն նորմալ վիճակում ա գտնվում, քո տղեն քո նման հոգեկան հիվանդ ա, թե դոզի տակա, հլ տղուտ հակացը նայի, աղջիկըդ կոչանում, ղրերիդ կատուն բունկերներից տուն չի գալիս, արա ես ով եք դուք վապշետը, ով եք դուք, լուրջ եմ ասում հորս սարև, ասենք ոնց ասեմ, իրոք զզվելի է իմ համար էստեղ, իրականում, և հետո կոչես արցախցիներին, հարգելի արցախցիներ, ինֆորմացիակա էլ Հադրութից, էլ Ստեփանակերտից, որոնք գալի եկել են Երևան, որոնք Հայաստանում են, վաղը դուրս է գալու միանակ այս հողատուին, որ ասենք ձեր տները խլեց ձեր ձեռքից, ձեր հողերը տվեց թուրքին,
ու դուք դուրս եք գալու արա անթասիբի նման, կանգնեք Նիկոլի կողքը, ով եք դուք դարձել, ով եք վաբշետը դուք դարձել, արա այս արցախցիների մեջ էլ թասիբ չկա, որ դուք դուրս գաք, ասեք, արայի, գյոպ տվայում մայց, արա, մեր հողն ես տվել, Նիկոլին չեք կարում բան ասեք, դե դուք Նիկոլի, ոնց ասեմ, 3 տարի ջուջուլ եք ուտում, յոնջե եք ուտում, դուք հիմա Արցախում, գիտեք ինչ պերևառոտ պիտի անեիք, արա չեք կարում, արա դուք թասիբ չունեք, կամ ասենք էստեղ, ժողովուրդ ջան, ասենք դուք տեղի եկեք, են Ցիգրովի շորեր են, ղզղնած սենց մեծ կրծքերով մի հատ հիստերիկը կար, այն որ դուրս էր եկել մի քանի օր առաջ, սաղ Facebook-ում դա էր, մի հատ կնի կար, ընդեմ մարդ կար, ասենք Նիկոլը Սովետաշենի գժանոցից տարբեր տեղերից ըստ լուրերի, գժերին շորը հակցնում, բերում են գժանոցից, բերում է, որ իր մասին խոսան, դուք հասկանում եք ուր եք ասել, նաև լիքը յոնջա ուտողներ, կանգնում են Նիկոլի կողքը, արա ամոթ չեք անում, այն Նիկոլի կողքը կանգնողները, արա ձեր ընտանիքից դիակ չեք տարել երրաբլուր, չեք ամաչում դուք, դուք չեք ամաչում, որ ձեր տնից եթե դիակ դուրս չի եկել, դուք պտի Նիկոլի ձվերը ուտեք, ես ով եք դուք դարձել, կարոչի ես մենակ մի բան եմ մտացել, որ վաղը, ես ասում եմ ամենայն լրջությամբ, որ այլևս ես, չգիտեմ, ներկապահին ես այդպես եմ մտացում, ես պայքարելու իմաստ չեմ տեսնում, այլևս Հայաստանում, ես գերադասում եմ վերադառնալ իմ երկրորդ հայրենիք, լուչը ես գնամ իմ շան հետ խաղամ, քանս թե էստեղ մնամ, էս անթասի, ոնց ասեմ, հայրենիքը չսիրող, հայրենիքը, ոնց ասեմ, էս շոուի մեջ ես մասնակցեմ, դը չորդ, ուժե դավիգա, չեսնայա սլովը, պրոստը դավիգա, էլ չեմ կարողանում, ես պարզապես չեմ կարողանում, ես էլ թույլ չեմ տա իմ ճիշտ խոսքերի համար ինձ հայոյեն, ինձ մեղադրեն, ասեն ես, ասեն են, դուք եք էստեղ ապրում, ոնց ուզում եք, այդպես ապրեք, եթե Արցախցին վաղը պետքա դուրս գա ու կանգնի Նիկոլի կողքը, ես ձեզ 100%-ով բան եմ ասում, դուք 5-6-7 տարի հետո, 5-6-7, դուք թուրքին հարս եք տալու, թուրքից հարս եք բերելու, դուք թուրքի թարմություն եք զգում, որովհետև ամբողջ Արցախը և այդ կլոունը և շիզոն տվեցին թուրքին, դուք ոչ մի խոսք չասեցիք, ոչ մի խոսք, դուք համակերպեցիք նրան, որ դուք պետքա ապրեք թուրքի հետ, ուրեմն գնացեք և ապրեք թուրքի հետ, ես էլ անելիք չունեմ, ես ես երկրում, անկեղծ եմ ասում, պարզապես անելիք չունեմ, ամոտ ձեզ ուղակի, ամոտ ձեզ, որ դուք ես կլոունադան սարքել եք, և թույլ եք տալիս, Նիկոլը մինչև վերջ իր սև գործը անի, ուզում եք ինձ մեղադրեք, ինչ ուզում եք արեք, հավատացեք թքած ունեմ, որովհետև ես այսօր են ինչ որ տեսել եմ Բաղրամյան փողոցում, դա անում էր հոգեկան հիվանդը, հոգեկան հիվանդը, շիզոֆրենիկ Նիկոլը, խորոված, պլեջ, խմոցի, էս կոմ, էն կոմ, դե գնացեք ու թուրքի հետ էլ ապրեք, եթե Հայազգը Եվրոպայում, Ռուսաստանում տարիներ առաջ և մինչև հիմա մեկ շիշ կոնյակով զավոդ էր առնում, կվարցիրա էր առնում, հիմա հային տշում են, որովհետև պարտված երկիրա,
Ու դուք այդքան որ ձեր վեշերը հավաքում գնում եք Ռուսաստաններ, մեկ ամիս հետո ես դա ասել եմ, դուք այդ խաղի կանոնները չեք հասկանում, թե ձեր հետ ինչա լինելու, եւ թե Եվրոպայում, եւ թե Ռուսաստանում, եւ թե Ամերիկաներում, դուք բարձր գլուխ երբեք չեք կարողանա ապրել, որովհետեւ դուք պարտված երկիր եք, պարտված երկիր եք, եւ մի բան էլ ասեմ ու վերջացնեմ, ես կուզեմ, որ ընդդիմության միջից, արա գոնե մի տղա մարդ, մի տղա դուրս գա ու այս հարցը լուծի, խնդրում եմ, դուրս եկեք ու այս հարցը լուծեք, բավական է, այս կապիկությունները անեք, լավ, նյուժելի մեր 10 միլիոն հայության մեջ, արա մեր դուխով, միսիս թասիբով մեկը չկա, որ դուրս գա, ինչ քայլերտ, ինչ չգիտեմ ինչ, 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 ինչ խմոց, ինչ խորոված, ինչ համերգ, երբ որ երա բլուրում էլ արդեն տեղ ու դաթար չկա, ես ինչ եք անում, ուզում եք ինձ մեղադրեք, ուզում եք մի մեղադրեք, յուրաքանչյուր ձեր հարցի տակից, ձերեն ուդարի տակից, 10 անգամ ուդարով ձեր վրա դուրս կգամ, այսքան չկասկացեք, բայց բավականա էլ շիտեղ դնեք, ժողովուրդ, ես ուղակի ձեզ խնդրում եմ, ուղակի աղաչում եմ, վաղը մենք մի հատ մեծ շանս ունենք, մենք մի հատ մեծ շանս ունենք, եկեք բոլորովս դուրս գանք, դուրս գանք, վաղը պատահական չի, Նիկոլը այս մարտի մեկյան հանրահավաք արել, ուժեղ լինենք, Նիկոլի պորտը տեղը դնենք, բայց դուք ինքներդ որոշեք, ում եք թույլ տալու երկրի ղեկը, ինչ որ մեր թասիբով մեկը կառավարի, խնդրում եմ ձեզ, ես ձեզ խնդրում եմ, ես իմ լայվով ոչ մեկի չեմ հիասթափեցնում, ոչ մեկի չեմ ասում նստեք տները դուրս եկեք, ընդդիմությունը լավնա, վատնա, այլ ես կոչ եմ անում ընդդիմությանը, որ այսպես չի կարելի, ուղակի չի կարելի, ձեր մի առեք, սա մեր երկրի հայրենիքի հարցնա, այսքան բան, ես ուղակի ձեզ աղաչում եմ ժողովուրդ, մի մարդու նման մենք վաղը դուրս գանք, Նիկոլի մաման մենք պիտի լացացնենք, Նիկոլը պիտի մարտի մեկով գնա, բայց չի գնալու, ես շատ լավ գիտեմ, հլը մինչև մարտի 16-ը Նիկոլը լիքը կարևոր գործեր ունի անելու, բայց եթե մեր միջից մի սենց, ոնց ասեմ, սենց կարքին տղա դուրս գա, շատ բաներ կարա կանխի, շատ բաներ կարա կանխի, ու մի բան էլ ասեմ, այստեղ եւ թե իմ դրուզյաների մեջ, եւ թե դեա հասանելի է իմ լայվը բոլորին, այն խախադրողները, խախադրողներ, գնացեք ձեր մամաների վրա խնդացեք, ոչխարներ, ձեր տաներից է դիակներ դուրս գալիս, ձեր երեխեքին են թնդանոթի մի սարքել, համբալներ, երաբլուր արդեն իշնում է ասֆալտի վրա, այն որ լավ բան գրես խախա են դնում, վատ բան գրես խախա են դնում, դուք այդքան տհաս դեբիլ եք, ասենք ես այսքան դեբիլ ես ազգի մեջ ես չեմ տեսել, նու վսյո, ես էլ ասելու ոչ մի բան չունեմ, ես իրականում ուզում եմ մի բան ասեմ, ուղակի ձեզ խնդրում եմ, ուղակի ես ձեզ խնդրում եմ, վաղը եկեք մի մարդու նման բոլորս դուրս գանք փողոց, բայց դուք ինքներդ ընտրեք ում եք ուզում բերեք, էլ միրա իրականում ես իմ լայվերի ժամանակ էլ եմ ասել, ով ուզումա գա, ով ուզումա գա, հավատացեք, ես երկու ձեռքով կողմնակից կլինեմ, բայց դավաճան հողատուն պիտի գնա, ինքը պիտի գնա, ես խնդրում եմ, որ դուք
իրականում եմ ասում, այդ հասիբը ունենակ, անկեղծ, այդ հասիբը ունենակ, եկեք ցույց տանք էլի ժողովուրդ աշխարհին, որ մենք միասնական չենք, որ մենք կեղտոտ ազգ չենք, այն ոստիկանները, Էսկոմ, Էնկոմ, արա ոնց որ թուրքը դուրս գա հայի դեմ, իրականում սիրուն չի, եկեք համախմբվենք, համախմբվենք վաղը, դուրս գանք, բայց մենք ում ուզում ենք նրան թույլ տանք գա իշխանության։ Իսկ ես էլ ասելու ոչինչ չունեմ, ես հուսով եմ, որ եթե վաղը մենք որևիցե մի թուրքական լրատվամիջոց մենք տեսանք Նիկոլին լուսաբանելով, Նիկոլի մորն էլ են բանից կանենք, Նիկոլին էլ վրեն, Թուրքիայի լրագրողին էլ վրեն, հա, ես էլ ասեմ ու վերջացնեմ, Աբազ, այ Աբազ, որ ընգել ես ֆեյք մեկ ես բռնում, այդ Թուրքիայի լրագրողների անվտանգությունը դու ես ապահովելու, թե չէ։ Հարցիս կխնդրեմ պատասխանես, հանկարծ բանչանեք, էլի չմտածեք, գլխից ոնց սարքեք, որ գաք հետևիցս, իրականում ինձ մեծ պատիվ կլինի, որ որևից է մի ուժային կառույց գա իմ հետևից ու ինձ տանի, դուք ունեք եկեք, այսքան է, լավ մնացեք։